երբ բազմի ցես իշխանության ներկայացուցիչները որպես ակադեմիկ բերան նշում էին նախկիներին ու նույնիսկ բայց հիմա ստացվեց մի բան որ այնպես չէ որ նախկիները հետ չեն ստացվում է որ նախկին երկու այսպես ակադեմիկ ներկայացուցիչներ Հայաստան Դաշնակի դեմս Քոչարյանի եւ նաեւ Պատիվունեմ Դաշինքը որտեղ հարաբերական ստացիան էին հետեւցական չէ այսինքն նախկինների այս ներկայացուցիչները լինել են քաղաքական այո հիմա ոնքանում է իշխանության այդ Մոտարապես ցենց ասեմ Նիկոլ Փաշինյանը ում հայտարարելա որ պետքա դատի, չգիտեմ, ճագուճով խփի բանանի, բոլորը падգամավոր են դարձել։ Մոտարապես էս է դարձել։ Մի քիչ կիսա հումոր է դա։ Ասեմ ավելին։ Հա, այո, ասեմ ավելին։ Եթե դու սա Հայաստանի պատմությունը կգնաս, մտել ենք խորհրդարան հիաբոցունից հետո։ Ասել ենք Ժողովուրդ ջան, այո, դուք աջակցում եք այս հեղափոխական իշխանությանը, բայց ցանկացած իշխանություն անգամ եթե 90% աջակցություն ունի, պետք է ունենա անդիմություն, հակակշիռ ունենա։ Ամեն ինչ արել են, որ ձևավորվի նոր ընդդիմադիր process, բևեր, դաշտ։ Իշխանությունն էլ ամեն ինչ արել է, որ իր օպոնենտը լինի խորհրդանից դուրս նախկին իշխանությունը, որտեղ իր համար իդեալական տարբերակա դա։ Ինչ իրան, ասեն ինքը ասելու, ահա, ասենք հիմա պատկերացնենք այս խորհրդանը։ Ասեն ասֆալտը չէ կարել, դի կանեն, ասեն, բալա ձեր արած ասֆալտին, չգիտեմ որ յուղը 30 տարի չեր արվել, մենք արեցինք։ Ասեն, չգիտեմ, բռնություններ կա, ասել են, Պողոս Պողոսյանին դուք ծեցելով սպանեցիք։ Ուրիշ հարցնացել են հոկտեմբերի 27-ը, Երևան քաղաքից խոսան չեմ, Տաուն Մարկարինեն պատասխանելու։ Չէ, հաշվի քնիչ պալատից խոսան Իշխան Զաքարյանեն պատասխանելու։ Հասկանու՞մ եք։ Ես ասա կսկսվի կնայեք, լավ, ես ոնց որ շատ եմ բան ներկայացնում, ինչա լինելու։ Բայց այս իմաստով իրենք ստացել են իրանց համար իդեալական պարլամենտ։ Այն ինչ որ հնարավոր չի ասել Գևորգ Գորգիսյանի, ինձ կամ Անի Սամսոնի։ Իրանք քթել են իրանց համար մարդիկ, ում ամեն օր դա ասելու են։ Այսա լինելու է պարլամենտը։ Հիմա այսինքն իշխանությունն են ինչ որ անում էր, ես դրա մասին այն ժամանակ եմ խոսել։ Հիշեք Փաշինյանի հայտնի ելույթը, որ ասեց պատերազմից առաջ էր։ Ասես դժգոհ ժողովուրդ եմ ասես Թոմես Քշի Սերսաքսյան ու Գագիկ Խաչատյանը գամ։ Ես էլ ի պատասխան իան ասեցի. Ինչի եք դուք ձեզ փոխարինողներ որպես այդպեսին տեսնում Սերսաքսյան և Գագիկ Խաչատյանի։ Այս ամեն ինչը ձեր աչքի առաջ է եղել։ Այս մարդիկ ամեն ինչ արել են, որ ստանան այս պարլամենտը եւ ստացել են։ Խնդրեմ պարլամենտ։ Այստեղ հարց է տալի ոնց է։ Հա, ձեր նախոցազրույցի հետ կապված մի նկատառում։ Հիմա խորհրդարան ասած Գիտեք դե ասենք այդ որ իրենք են ես մի բան կարող եմ ասել ասենք մենք արդեն չենք անցել խորհրդան, չէ՞։ Տեսնում եմ 3 առաջի օրը խորհրդան անցած ուժերի հետևորդներ ինչ որ գրառումներ են անում, դատապետում են, ասենց ինչ որ քրքրում են մեզ, ոնց եմ հասկանամ, լավ, այն միչև այդ վարկաբեկում էիք ձեր ամբողջ ունեցած մեդիա ռեսուրսով նայե։ Որ գաք մեր տեղը զբաղացնեք։ Հիմա եք ես զբաղացրել եք, հիմա ինչ եք ուզում։ Հարց, հիմա ինչ եք ուզում։ Ձայներ փոշիացնել։ Գիտեք, ձայները փոշիացնելու իմաստով փոշիացելա բոլորի ձայները, այդ թվում, ասենք 25 ուժը մասնակցել, 22-ի ձայները փոշիացելա, ավելին ասեմ, երրորդ անցած ուժի ձայներն էլա փոշիացել, որտեղ բարիերի տակ են անցել։ Հա, բարիեր օրենքի ուժով են իրենք անցել։ Հիմա ձայներ փոշիացնելուց որևէ մեկը չի կարող խոսել։ Հարցը հետեւյալն է. Այս իշխանությունը ով ա վերարտադրել։ Ես ընդրկուներից առաջ ասել եմ ովքեր ունեն ունակություններ վերարտադրելու, իրանք էլ վերարտադրել են։ Հիմա ով ա ու մեղադրում, ասենք, մեզ ով կարող է մեղադրել։ Նա թող իրանց նայեն, ասենք, իրանք, լա մի հատ իրանց նայեք, լա մեզ նայեք։ Մեզ ոնց կարող է մեղադրել։ Այնքան կմեղադրենք, իրանք չեն գտնի իրանք տեղները։ Ուղղակի բանա հաջողություններ ենք մաղթում, անցել են, թող գնան աշխատեն։ Հիմա մեղադրելու ժամանակն է։ Թուրքիերը կրկնում եմ, Սյունիքի մարզում են եւ Գերակունիքի մարզում են, ադրբեջանական զորքի, թե ինչ որ մեկը մոռացել է, կրկին հիշեցնում եմ։ Ես ինքս իմ կապերով, իմ ունեցած ռեսուրսներով հուսակցությունը ինչ որ ունի, ամեն ինչ անում ենք, որ ադրբեջանական ագրեսիան անդադար բարձրաձայնվի բոլոր ացիաններում, դրան գումարած ռազմագերիների վերադարձի հարցով էլ ամեն ինչ անում ենք ու անելու ենք։ Ինչ չի տարբերվում, ինձ ինչում են մեղադրում։ Ինձ հետարքի է, ես մեկ-մեկ մտածում եմ բանն, Նայիրիտն եմ ես քանդել, Կիրովականի Խիմզավոդն եմ ես քանդել, թե հոկտեմբերի 27-ն եմ արել, թե մարտի 1-ը, թե չգիտեմ ինչ եմ արել։ Մեղադրում են, ի՞նչ են մեղադրում։ Պարոն Մարտինյան, հիմա կանխատեսում եմ, որ նոր խորհրդարան շատ կարճ կյանք է ունենալու։ Մեկ կես տարի, մեկ տարի, հաշվառելու նաև հանգամանք, որ նախագահն առաջարկում է անցնել կառավարման նախագահական Անկամ եթե հիմա համադրությունը հարակվեով փոխվի եւ նախագահական երկիր դառնա Հայաստանը,
parlamentը կմնա parlament, սա մեկ։ Երկրորդը, ես չեմ տեսնում, որ այս parlamentը կարճ կյանք ունի, անկեղծ։ Ինչի պետք է կարճ կյանք ունենա, 5 տարի կյանք ունենա, 5 տարի ժամանակ կա բոլոր ուժերին պատրաստվելու ընտրությունների։ Չգիտեմ։ Եվ մյուս կողմից կներեք, Հայաստանում ինչ-որ բան կարելի է կանխատեսել ապագա 5 տարիների համար։ Դա համար է եկեք, չգիտեմ, եթե կցրեն էլի կընտրություններ կլինի կմասնակցեն։ Ես դրա իմաստը չեմ տեսնում, որովհետև իշխանությունը 54% ձայնա ստացել, իմաստը ո՞նա կոալիցիան։ Մեր գաղափարը եղել է ազգային միասնության կառավարություն ձևավորելը, ազգային համաձայնության և միասնության կառավարություն ձևավորելը։ Հիմա այն ուժերը, որոնք անցել են խորհրդարան, նրանք չեն լինի այդ կառավարության մաս, հետեւաբար չի լինի այդ միասնություն։ Այսինքն, երբ որ իրանց հետ կբանակցեն այդ ուժերը, կգան այդ դաշտ, նոր կարող են արտախորհրդանական ուժերի հետ խոսել։ Բայց դա անիմաստ է։ Դա կարող է լինել երբ, երբ որ ես ասում եմ, ոչ մի ուժ չպետք է հաղթի ընտրությունները։ Ժողովրդի որոշմամբ ոչ մի ուժ չի հաղթում ընտրությունները։ Ստիպված ձևավորում է ազգային համաձայնության կառավարություն։ Եվ բոլորը համերաշխ ուսում են միասին աշխատել։ Բայց որ մի ուժ հաղթել է, ասում է, ես մուրճով եկել եմ ու մուրճը հաղթել է ամեն ինչին, մանգաղն է մի քիչ ցածր։ Եվ ասենք, մուրճը, մուրճը համերաշխությանը հաղթել է, մեր օրակարգը պարտված է։ Ինչի մասին ես։ Ինչը մերժենք, ասում եմ, չի կարող նման բան լինել։ Չի եղել նման առաջարկ, և հիմա դա քննարկել է անիմաստ է, և ես չեմ տեսնում նման հնարավորություն, որովհետև կրկնում եմ, մեր գաղափարն այլևս անիրագործելի է։ Դրա մեջ պետք է լինեն բոլոր ուժերը, եթե բոլոր ուժերը չեն կարող լինել, գաղափարը մնում է կիսատ, կիսատ ոչ մի բան չի կարելի անել։ Այսինքն, եթե պատրաստենք բանը, ինչ որ արտախորհրդանական ուժերով բանով բան են ձևավորում, խորհրդային ուժերը, եթե դրա մեջ չկա, ոնց կարող լինի։ Առաջինը խորհրդային ուժերով ալինի։ Քանի որ մենք կանխատեսում ենք, որ մենք կանցնենք 5 ուժ կանցնի մոտավորապես, բայց ոչ մի ուժ չունենա քաղաքական մեծամասնություն և հետևաբար ստիպված կձևավորվի ազգային միասնության կառավարություն, այսինքն մեր գաղափարը դեր եւ ժողովրդին ասում ենք, ձեր ձայները մի կենտրոնացրեք մի տեղ, որ մի ուժ միասնյա կառավարի երկիրը։ Մենք մի ուժի միասնյա կառավարման աղետը տեսել ենք, ինչև հեղափոխությունն է, ապացույց հետո ենք տեսել։ Մեր ժողովուրդը կրկին նույն բանը արեց։ Այդ հարցը փակ չկա էլ ձևի հարցը։